Մեքսիկացին։ Ժուան Քաբրալը մի բարձրահասակ մեքսիկացի էր, որ աշխատում էր հորեղբոր սայգում։ Որդատունքները ետելու ժամանակ։ Նա մի աղքատ մարդ էր, որի ամբողջ ունեցվածքը իր կին Կոնսուելյան էր, Պաբլո և Պանչո որդիների հետ միասին։ Երեք դստրիկները, իր կաղ զարմիկ Ֆեդերիկոն, 4 շների ու մի կատվի ուղեկցությամբ, կիթառը, 5 կոտորակի հրացանը և արդեն վաղուց պառաված ձին, որ քաշում էր դատար կամանեղենի շեղք տերեխկոցով լիքը ծածկված սայլը։ Այդ առավոտ ես ու հորեղբայրս հանդարտ զրուցում էինք ագարակի բակում, երբ ճանապարհի ծայրից երևաց սայլը, և Ժուանը իր ամբողջ թափառական խմբի հետ միասին ուղղվեց մեր կողմը։ «Սա ի՞նչ է», զարմացավ հորեղբայրս։ «Մեքսիկացիներ են», ասացի։ «Ի՞նչ գիտես», նորից զարմացավ հորեղբայրս։ «Շներին նայիր», բացատրեցի ես։ «Մեքսիկացիները պարզ ու ազնվասիրտ ժողովուրդ են. ամենաաղքատ մեքսիկացին էլ շների մի ամբողջ ոհմակ է պահում. Նրանք հնդկացիների և ուրիշ ազնվազարմ ցեղերի խառնուրդ են»։ «Ի՞նչ են ուզում», ասացիցս անհանգստացավ հորեղբայրս։ «Աշխատանք», ասացի ես։ «Դա դեմ է նրանց ազնվազարմ բնությանը, բայց կյանքը ստիպում է, որ աշխատեն»։ Ինչպես երևում է, հորեղբորս բոլորովին չհուզեց իմ ճառը։ «Որդատունկերս ես ինքս եմ ետելու», հայտարարեց նա։ «Նրանց ինչ», ասացի ես, «կշրջվեն ու կգնան մի ուրիշ ագարակ»։ Բեռնասայլակը դանդաղ ագարակի բակը մտավ, և Ժուան Քաբրալը, բարձրահասակ մեքսիկացու իր ողջ վեհությամբ, ողջունեց մեզ. «Բուենոս դիաս, ամիգոս»։ Հետո կոտրտված անգլերենով տեղեկացավ. «Այստեղ աշխատանք կճարվի մի ուժեղ մեքսիկացու համար»։ «Այսինքն ում համար»,  հարցրեց հորեղբայրս ինձ։ «Ինձ համար», ասաց մեքսիկացին։ «Ժուան Քաբրալի»։ «Ժուան Քաբրալ»,  կրկնեց հորեղբայրս։ «Չէ, աշխատանք չկա»։ «Ինչքանով»,  Ժուանն անտեսեց հորեղբորս պատասխանը։ «Ինչ է ասում»,  հորեղբայրս չհասկացավ մեքսիկացու ասացը ու սարսափելի շփոթված մի ծխախոտ վառեց։ «Նա ուզում է իմանալ, թե որքան ես վճարելու»,  թարգմանեցի ես։ «Վճարելու մասին ով բան ասաց, ես աշխատող չեմ վարձում»։ «Հետո ինչ», ասացի ես։ «Նա համենայն դեպս ուզում է իմանալ, նա հրաշալի գիտի, որ դու աշխատող չես վարձում»։ Հորեղբայրս շվարեց։ 30 սենթ», կասկածելով ասաց նա։ «Ես ճապոնացիներին ժամը 30 սենթ եմ վճարում, ուրիշ ագարակատերեր 20 կամ 25 են տալիս»։ «Ժամը 30 սենթ», ասացի մեքսիկացուն։ «Չէ», ասաց Ժուանը, «բավական չէ, իմ տանը լիքը սոված բերանկա ես ձմեր»։ «Ի՞նչ»,  անհանգստացավ հորեղբայրս։ Նա անընդհատ նեղվում էր ու Ժուանի ասացներից ոչինչ չէր հասկանում, այնպես որ ես ստիպված էի թարգմանել մեքսիկացու ամեն խոսքը։ «Ասում է 30 սենթը բավական չէ, նա դրանով իր տան բոլոր սովածներին այս ձմեր չի կերակրի»։ «Ովքեր են այդ սովածները»։ «Կարծում եմ այս ամբողջ թափառախումբն էլ սոված է», ասացի ես։ Հորեղբայրս շրջվեց սայլի կողմը։ «Որտեղ են սրանք ապրում»,  հետաքրքրվեց նա։ «Չգիտեմ, միտեղ գնում են էլի»։ Ժուան Քաբրալը կանգնած էր մեր արևոտ բակում, արձանի նման անշարժ ու լուր։ Նրա շներից մեկը ձանձրանալով մոտեցավ հորեղբորս ու ձեռքը լիզեց։ Հորեղբայրս վեր թռավ ու վախեցած շուրջը նայեց։ «Սա ի՞նչ է»,  հարցրեց նա ինձ։ «Մեքսիկացի շներից մեկն է», ասացի ես։ Շունը տխուր աչքերով նայեց հորեղբորս ու պոչը շարժեց։ «Ասա թող հեռու գնա»։ «Հեռու գնա», խնդրեցի ես։ Շունը վերադարձավ թափառախմբի մոտ։ Հորեղբայրս նայում էր, ավելի ճիշտ կլինի ասել ուսումնասիրում էր, թե շունն ինչպես վազեց անցավ բակի մյուս կողմը։ Երբ շունը պարկեց սայլի ստվերում, հորեղբայրս ասաց. «Սովորական շուն է, դրանցից հարյուրներով փողոցներում կան»։ «Ճիշտ է», ասացի ես։ «Մի պեննի էլ չարժե»։ «Պեննի կեսի կեսն էլ չարժի», ասացի ես։ «Վրան $2 էլ տաս չեմ վերցնի»։ «Ինձ որ վրան $3 էլ տաս չեմ վերցնի»։ «Բանի պետք չի, նապաստակ կամ դրա նման մի բան կարող է բռնել»։ «Երբեք»։ «Գողերի կարող է վախեցնել»։ «Երբեք», ասացի ես։ «Նա դուրս կգա ու կլիզի գողերի ձեռքերը»։ «Ուրեմն ինչ օգուտ դրանից»։ «Ոչ մի օգուտ»։ «Չեմ հասկանում», համառեց հորեղբայրս, «ինչու են այդ անպետք շներից 4 հատ պահում»։
Մեքսիկացիներ են, ասացի ես։ Պարզ մեքսիկացի մարդիկ են։ Ես լսել եմ, որ բոլոր մեքսիկացիները գողեր են։ Նրանք վերցնում են այն ամենը, ինչ որ հողում արմատներ չունի։ Իմ տանը 13 սոված բերան կա, ինձ չհաշված։ 30 սենթը բավական չէ, ասաց Ժուանը։ 13 բերան, զարմացավ հորեղբայրս։ Նա կենթանիներին էլ է հաշվում։ Չեմ կարծում, թե նա որդատունք էտել իմանա, ասաց հորեղբայրս։ Որդատունք էտել գիտեք, հարցրի ես մեքսիկացուն։ Ոչ, սենյոր, ես զինվոր եմ։ Ինչ ասաց, չհասկացավ հորեղբայրս։ Նա զինվոր է, ասացի ես, քաչ զինվոր։ Պատերազմն արդեն վերջացել է, Ժուանին հայտնեց հորեղբայրս։ Ըստ երևույթին, նրանք իրար չէին հասկանում, և բարձրահասակ մեքսիկացին բեռնասայլակից հանեց իր հին կոտորակի հրացանը և նշան բռնեց ճիշտ այնպես, ինչպես զինվորներն են անում կրակելիս։ Երբ հորեղբայրս տեսավ կոտորակի հրացանը, վատ զգաց իրեն, նա կանգնեց իմ ետևում և ձեռքը մեկնելով խստորեն խոսեց մեքսիկացու հետ։ «Հերացրու հրացանը», ասաց նա։ «Ես չեմ ուզում, որ ինչ-որ մեքսիկացի պատահաբար սպանի ինձ. ես հավատում եմ քեզ»։ Հետո անհանգստացած ինձ դառնալով ասաց. «Թող հեռու տանի այդ անտեր հրացանը. Նա հիմա կսպանի ինձ, ցույց տալու համար, որ ինքն իսկապես զինվոր է»։ «Չի սպանի», ասացի ես։ «Հեյ», ասաց հորեղբայրս Ժուան Քաբրալին։ «Ես ոչ մեկի օգնության կարիքը չեմ զգում»։ Մեքսիկացին քայլ արեց դեպի առաջ։ 30 սենթը ինձ չհաշված 13 հոգու կերակրելու համար բավական չէ», պնդեց նա։ Հետո հրացանը մի կողմ դրեց, և հորեղբայրս հազիվ էր շունչը տեղը բերել, երբ նորից քիչ մնաց հավասարակշռությունը կորցնի։ Սայլից ածկի տակից նրան էին նայում 5 երիտասարդ մեքսիկացու դեմքեր։ «Այն ինչ մարդիկ են»՝ խզված ձայնով հարցրեց հորեղբայրս։ «Երեխաներ են», ասացի ես։ «2 տղա, 3 աղջիկ»։ «Ինչ են ուզում երեխաները»։ «Բակլա ու ալյուր», ասացի ես։ «Ու մի քիչ լաղ, ուզածները շատ բան չի»։ «Ասա նրանց թող հեռանան», ասաց հորեղբայրս։ «Նա որդատուն գետել չգիտի»։ «Ամեն մարդ էլ կարող է սովորել»։ «Նա կավերի իմ այգին»։ «Եվ իր հետ կտանի այն ամենը, ինչը հողում արմատներ չունի», ասացի ես։ «Ես ժամը 10 սենթ ավելի եմ վճարում, քան ուրիշները»։ «Նա ասում է, որ 30 սենթը բավական չէ»։ «Իսկ որքանն է բավական»՝ հարցրեց հորեղբայրս։ «Սենյոր Քաբրալ», դարձա ես մեքսիկացուն, «դուք ժամը 30 սենթով կաշխատեք, իմ հորեղբայրը օգնության կարիք բոլորովին չունի, բայց ձեզ անչափ հավանել է»։ «Ընտանիքիս ու կենդանիներիս համար տուն կճարվի»՝ հարցրեց մեքսիկացին։ «Այո», ասացի ես, «համեստ, բայց հարմարավետ մի տուն կա»։ «Աշխատանքը շատ է»՝ հարցրեց մեքսիկացին։ «Բոլորովին աննշան է», ասացի ես։ «Հաճելի աշխատանք է»։ «Անչափ հաճելի է», ասացի ես, «և առողջության համար օգտակար»։ Մեքսիկացին մի պահ լռեց, հետո ծանրակայլ մոտեցավ մեզ։ 4 շները քայլում էին նրա ետևից, և նրա 5 երեխաներն արդեն շրջապատում էին հորեղբորս։ Ես զգում էի, որ նրանց մոտենալու հետ միասին հորեղբայրս ավելի ու ավելի էր նեղվում։ «Սենյոր», այսպես դիմեց մեքսիկացին հորեղբորս, «ես կաշխատեմ ձեր այգում»։ «Ինձ համար մեծ պատիվ է», թոթովեց հորեղբայրս։ Նա լրիվ շփոթված էր։ Հիմնականում դրա պատճառը շներն էին, և իհարկե երեխաները, 2 տղա և 3 աղջիկ։ Անկասկած նաև մեքսիկացու փառահեղ պահվածքը, և իհարկե ոչ մի դեպքում հրացանը չէր։ Հորեղբայրս երբեք թույլ չէր տա, որ այս աշխարհում որևէ ուժ վախեցներ իրեն։ Ժամը 3-ի կողմերը մեքսիկացիներն արդեն տեղավորվել էին իրենց փոքրիկ տնակում, և ես Ժուան Քաբրալին տարա մի որդատունքի մոտ, որպեսզի էդ էլ սովորեցնեմ։ Պաբլոն ու Պանչոն կախ Ֆեդերիկոյի հետ միասին եկան մեզ հետ։ Ես բացատրում էի նրան ամեն ճյուղը կտրելու նպատակը, նախ որդատունքի ձևը պահելու համար, որպեսզի ուժեղ լինի որդատունքը, որ մատղաշ ճյուղերը ձգվեն արևին և այլն։ Հետո, երբ անցանք մյուս որդատունքին, ես մկրատը հանձնելով Ժուանին հարցրի, թե արդյոք չէր բարեհաճի մի որդատունք ետել։ Ժուանը շատ նրբանկատ գտնվեց և համաձայնեց։ Նա աշխատում էր դանդաղ ու մտախոհ, իր երեխաներին ու զարմիկին բացատրելով ամեն ճյուղը կտրելու նպատակը, ինչպես ես էի իրեն բացատրել։
Կախ Ֆեդերիկոն, որ 69 մոտ մի մարդ էր, ուղակի ցնցված էր։ Ես նրան առաջարկեցի գործը շարունակել մինչև մութն ընկնելը, և ինքս վերադարձա հորեղբորս մոտ, որ Ֆորդի ղեկին նստած երազում էր։ «Գործերն ինչպես են?» հարցրեց նա։ «Հրաշալի», ասացի ես։ «Մենք քաղաք էինք գնում 66 մղոն արագությամբ. Կարծես թե հորեղբայրս ուզում էր փախչել ինչ-որ վախեցնող բանից»։ Ամբողջ ճանապարհին նա ձայն չհանեց։ Միայն երբ Ventura Avenue-ը էինք մտնում Fein Grounds-ի մոտ, ասաց. «Այդ բոլոր 4 շները միասին վերցրած մի պեննի էլ չարժեն»։ «Շները կապ չունեն», ասացի ես։ «Ուղղակի մեքսիկացիները ուրիշ ձևով են աշխարհին նայում»։ «Ինձ թվաց, որ շունն ինձ պիտի կծի», ասաց հորեղբայրս։ «Ոչ», ասացի։ «Նրա մտքով էլ չեր անցնում, անգամ եթե ոտքով խփեիր. Նրա հոգին լի է սիրով. Նույնն էլ մեքսիկացիներինն են. Նրանց գողությունը երբեք լուրջ բան չի դառնում»։ «Երեխաները առողջ տեսք ունեին», ասաց հորեղբայրս։ «Ավելի առողջ երբեք չեն լինում»։ «Ինչ են ուտում»։ «Բակլա և մեքսիկական հաց», ասացի ես։ «Այն բաները, որ քեզ համար անօգուտ են»։ «Կարծում ես, երբ հևևորդատունք էտել կսովորի»։ «Անկասկած», ասացի։ «Չեմ կարծում, թե տրակտորը կթրցնի, հա»։ «Չէ», ասացի։ «Տրակտորը չափից շատ ծանր է»։ «Այդ այգու վրա ես անցյալ տարի ահագին դրամ կորցրի», ասաց հորեղբայրս։ «Գիտեմ», ասացի։ «Նախանցյալ տարի էլ նույնն էր»։ «Այդ այգին առնելուս օրից դրա վրա դրամ եմ կորցնում», բողոքեց հորեղբայրս։ «Ո՞ւմ է պետք խաղող, ո՞ւմ է պետք չամիչ»։ «Միգուցե այս տարի կփոխվի»։ «Կարծում ես»։ «Ինձ թվում է, մեքսիկացին հաջողություն կբերի», ասացի ես։ «Հետաքրքիր է», ասաց հորեղբայրս։ «Ես էլ նույնն էի մտածում. եթե նա 13 հոգու կերակրելու է այս ձմեռ, ուրեմն այնքան էլ վատ տարի չի լինի»։ «Անցյալ տարվանից ավելի շատ չես կորցնելու», ասացի։ «Ճապոնացիները վատը չեն», ասաց հորեղբայրս։ «Ուղղակի աշխարհին ուրիշ տեսակ են նայում, քան մեքսիկացիները»։ «Ճապոնացիները երբեք 4 սովորական շուն չէին պահի», ասացի։ «Նրանք կքշեին շներին»։ «Եվ կքարկոծեին», ասացի ես։ «Ինձ թվում է, այս տարին լավը կլինի»։ Մենք այլևս ոչ մի բառ չխոսեցինք ճանապարհին։